գնա, գնա։ Բայ, բայ, բայ։ Դրեք հետ։ Հետ։ Ներս մտի։ Թողի կանգ։ Հանգիստ, հանգիստ, թող։ Հանգիստ, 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 տղեկ ջան։ Ինչ անում եք, հանգիստ։ Բարձրացու Հանգիստ, հանգիստ, պետք է գնա ինչ։ Հետ անցնի Մուրադ, հանգիստ։ Շարժում է հետ արի։ Էս հարցի լուծում է։ Որդիով դուրս եկեք, բոլոր դուրս։ Այլա։ Այլա։ Ախպեր, էսի հարցը։ Ոչ մի բանը չես Ոչ մի անգամ։ հրամանովը։ Ու այո, իմ հրամանովը, ով որ կարգազանց է, ու բերանացի։ Երկրում ոչ մի բան չի փոխվել։ Ոնց ոստիկանությունը ուժ կիրառել է այն ժամանակ, նույնն էլ հիմա ընդամենը մենք խաղաղ ակցիա ենք անում։ Ու սենց եղավ, սենց, այսինքն կանանց, լրագրողների, տղամարդկանց ծեծելով, չգիտեմ, բրդելով, ոչ մի բան չէինք անում։ Դուք հո տեսել եք ամեն ինչը խաղաղ ակցիա է եղել։ Այսքան ժամանակ երբեք սենց չի եղել։ Այսօր ոստիկանները տրամադրված էին շատ կոպիտ ու իրանք իրանց Արցախի ժողովուրդ, հենց հիմա եթե լսում եք, մեր ու մանուկ ձեր երեխեքով իջեք Շուշ։ Երկրում ոչ մի բան չի փոխվել։ Այդ տելետրի դեմից դուրս եկեք, իջեք Շուշ, մեր ու մանուկ։ Խնդրում եմ ֆիքսեք այս ամեն ինչը։ Խնդրում եմ ֆիքսեք, որ մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում է։ Սենց չի կարելի։ Տարի չեն նայում, ասֆալտին քարշ տալով, խփելով հանում են։ Իմ աչքի դեմ են երեխեն ինչ էր արեց էս, շորերը վրից հանեցին։ Էսի ոստիկան չեն, էսի թուրքին են պաշտպանում։ Հային մենք էլ ենք մարդ, իրանք էլ են մարդ, բայց մեջները կան ընտիր տղաներ, կան ընտիր, բայց չի կարելի սենց, սենց չի կարելի։ Էս ինչը քաշում են, խփում են, մեզ ասում են ոստիկանի խնդրին չկպնեք, բայց իրանք վիրավոր, էն աղջիկ երեխեն ինչ էր արեց, էս որ քաշեցի քցի կեդի, ինչ էր արել, էս է խուժանություն ա, էս է խուժանություն, Էս ա մեզի պաշտպանում։ Գնա պայմանագրեր կնքե, քանի հող կծախես։ Էս ինչը մարդկանց ներվաթրով սարում։ Ես у меня тоже есть. Հայաստանի Հանրապետություն ունենք։ Մենք որտեղ ենք։ Բայց մենք որտեղ ենք։ Մենք թուրքի սահմանում ենք Հայաստանի Հանրապետություն։ Да, հայերեն խոսա, հայերեն խոսում։ Ինչ են ասում։ Взяли мы Ոչ մի բան Սաղ էլ ենթարկվել են։ Սաղ էլ ենթարկվել են։ Ուրեմն սաղս էլ տարեք։ Ուրեմն սաղս էլ, հա։ Տղեկ, մի 5 հոգով այն էք այնասներին բերում ծծում եք այս կողմի վրա։